Թող ես Աղջի, թող, ես կանեմ, թող, վայ։ Աղջի ջան, էս մեր դեմի շուկայի բիծեն, են քաչալը։ Հազար անգամ ասեցի, այդ ծիծակները ախորժակը որ կա, քաղցրը կտաս։ Բերեցի, աղջի ջան, ես իմ քանի կիլո սարքեցի, բարութ, ուտել չի լինում, չենք կարում ուտենք միատ։ Ամեն ինչը թանկ, թանկ, ասենք էս խնձոր եղած ինչ ա, 2500 դրամ ա կիլոն։ Կամ ասենք ծիրանը, խի պտի ես 800 դրամ տամ էս ծիրանին, ծիրանի երկիր ա։ Լավ, վարի սրանք հետո էլի կանենք, մի հատ կոֆե անենք նոր արել։ Վայ, աղջի, լավ ա նստանք։ Հա, հա, տղես, հեսա մաման պուկտի պուկը միացրի, նայ, հա, տղես։ Աղջի, պուկտի պուկը այնքան շատ ենք սիրում, ընտանիքով նայում ենք սաղով։ Գիտես, չէ՞, հուլիսի 18-ին ու 26-ին ներկայացում ունեն, հա։ Սունդուկյան թատրոնում ա լինելու, տոմսերն է, տոմսակղկետեմով հարսս արդեն առել ա սաղ, աղջի, մի 15 հոգով կլնենք։ Ես, քրերս, քրոջս երեխեքով սաղով գնալու ենք։ Մինչև 4 տարեկան անվճար ա, դե հարսս էլ երեխուն կբերի, էլի փոքր ա։ Տենց աղջի կառնես կգաս անպայման, բայց շուտ պտի առնես, որովհետև սպառվում են տոմսերը։ Լսի, էս պուկտի պուկի մեջ մի հատ չարուկ կա, մեռնում ենք ես ու քրերս դրա համար, այնքան լավն ա, աղջի, բռնես ուտես դրան։